Այս նոր տարին արժե նշել նոր բնակարանում Աջարաբեթի ամանորիա հրաշքը 5 նոր բնակարան 500 iPhone եւ 350 միլիոն դրամի ներդրում։ Միացիր մեզ ու իրականացրու երազանքդ Անիվի օրակա 1 անվճար բտույտով. ajarabet.am։ Բարև ձեզ, 24 TV-ին շարունակում ենք երաշխտանքը եւ այսօր հյուրընկալել ենք ցեղակրոն գործակից անրաչնորտ Շանթ Հարությունյանին, ում եւս ողջունում ենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հավերին ընդունելու համար, հետեւում եք ազգային բրկության ճակատ ստանդիմադիջ այդ շարժման հանրահավաքին պարոն Արտինյան եւ արդյոք համակարծիք եք այնտեղ հնչյող հայտարարությունների հետ ես հիշեցնեմ որ այս ռոպեների շրջապակված ակառավարության շենքը իմ քաղայականների ինտերվալ ժամանակ միջև երեք օհա միանալու շարժման առաջնորդների ինքննարկելու ստեղծում երկրում ստեղծված իրավիճակը ինչ կերպ եք մտածում այս ողջ գործընթացների շուրջ ես աշխատակալ եմ հrabերի համար որ ասեմ, դեռ ինչ որ լիարժեք բան հետևում եմ այդ process-ներին, չէ։ Ընթանում գիտեմ իրանց ուզածը, դրա համար ոնց որ հետարկություն այդքան չկա։ Ես ասենք իրանք պահանջում են Նիկոլի Հրաժարականը, այդքանը գիտեմ։ Հետո նաև գիտեմ, որ իրանք ասում են, որ այդ կապիտուլացիայի թուղթը չի կարելի փոխել կամ հնարավոր չի փոխել։ Այդ դեպքում ավելի, որ ասեմ, ինչ որ առաս նա դու հետևում եմ բան, չէ այդ նոր ձեզին իմացավոր ինչ որ ոչ մինչեւ 3 օր ժամանակ են տվել։ Իսկ իշք կարծիք ունեմ որ արդիտմեցել եմ ասելու որ սովորական ոչ մի ձեւի կարծիք չունեմ, ճիշտն ասած որ ասենք երկրի հետ կապված, քանի որ հիմա նայում եմ Հայաստանում ասենք Նիկոլը ըստ էության իր իշխանությունը բաղելու խնդիր ալ ուծում։ Այդ մարտիջել իրանք իշխանության գալու խնդիր են լուծում, որը հրճակել են, էլի։ Ոնց չի որ ես գիտեմ որ Նիկոլը չմտի այտա։ ըհը։ Բայց դե հիմա կարծում եմ որ ասեն Նիկոլի գնալ չգնալով չի ու նրանց գալով չգալով էլ չի։ Նրանք կհերաշտեն, նրանք կբերեն, ենթադրենք սցենարներից մեկն է։ Դու խոսում ես Վազգեն Մանուկյանի մասին։ Այո, դա 18-ի տեխնացուի, որտեղ առունը Վազգեն չլེད་դ Պողոսը լེད་, ես էլ չասում եմ։ Այսինքն կոնկրետ առաքելություն ունի։ Այսինքն ոնց առաքելություն։ Մեկ տարի էլ է առաքելությունների չի մասնակցում։ Դե հիմա իրաառունը ինքը Վազգենին չդնային այդ խնդիրը դրա համար չազնավոր են դրա համար եմ ասում իրանք ուզում են գան իշխանության նա մի տարով է 6 ամսով է թե ինչա էդ երկրորդական ասենք իրանք չեն գալի ասենք այդ 9 կետա 11 կետա չեն գալի դա փոխեն հայաստանի քաղական գիծը իրանք չեն գալիս փոխելու իրանք գալիս են ասում են ու ինքը ваты արա էսի էսելա ваты արա men գանկ այդ ваты դեպի լավը կտան քորցենք մեղմել այն կետերը, որոնք կարկա։ Չէ, դե կփորձենք, որ ասենք այնտեղ չի, ինչըս բան է։ Չէ, բարբառի դարաշրջթի հետ բոլիցսում են չա։ Ա, միանշանակա դա։ Չէ, չեն խոսելու չի, քիչ է ընդհանրապես։ Կը խոսենք ասենա, դու այդտեղ միտեր խոսում։ Չէ, դամին այս պարտվածի հետ ուզի խոսա, այդտեղ իրանք ճիշտ են։ Բայց եթե իրանք գալիս են, որ բան չփոխեն, ընդհանրապես, երբ որ կապիտուլյացիան իրավիճակներն են առնում, երտերություններն են բաբշե դա կազմակերպում, Որոշակի մեգմածնող գործընթացներ հաջորդ են տեխնացուի համար, որin որը լի ռուսը կձգտի բերի։ Որովհัน դեռ մարդ եկավ, այս մի բանը ա ունի, այս մի բանը ա ունի, այսինքն կս սկզբունքային հարցերի փոփոխություն նույն ուժերը չեն կարա դնեն Հայաստանում, որտեղ իրանք ճանաչել են կապիտուլացիայի հիմնարար կետերը։ Ենթադրենք Կարա Պուտինը ալիևին ասի, այս գործընթացը թազա իշխանություն ա յեկե, որ պեսի անխափան էի, հա։ Որսկի տարեկան մի քանի 15000 տոննա այժմ բենզին կտաս ի մարտուն որին դնում եմ կամ եթե ասենք ծորենի հացադիքի խնդիր կա այնտեղ ամբարներ կա մնացելա դրանք քթողես գանտան ու դենց ինչ որ միշտ կարան էլի ինչ որ երկրորդական հարցերում ընդառաջ են իրանց դրածույին նոր դրածույին ու ժորթի միջոցով դե մարտայինը եկավ վառելիքի հարցը լուծեց իգիտե մարտը եկավ ծորենի հարցը լուծեց էսկո մենկո այսքնի բոնուս կարան անեմ ինքը հետ պատերազմյան կամ հնարավոր առաջիկա զարգացումների մասին խոսելը դուք շատ հետաքրքիր միտք ասացիք ռուսնա կազմակերպել ո՞ն հրություն ինչն է կազմակերպել այն ինչ որ տեղի ա ունեցել այսինքն է սա ամեն ինչ է եւ պատերազմը եւ լուծումները ամեն ինչ ներկա ռուսը սկսեց ասեց ալիևին գնա գրի կան Ահա բայց դուք ի՞նքը ասկացում եք Դա իշխանություն զարմանացած հարցնում է ես էլ զարմանում որ զարմանացած եք ուտեսքան տարի Լուսավորեք չէ Չէ լուսավորելու բան չկա ես օրինակ հիմա որ ասեմ հուլիսին տավուշում սանձаձերծվեց դու Չէ հուլիսի տավուշը ասում եմ դա նախեր կանքնա Փաշինյանի մեջը շնորհում Չէ ես ուրիշ բան եմ ասում հուլիսին տավուշը կապչունի եւ նույն Թվին ասում եմ Թվի ապրիլի գործունեություննի մյուսը գործունեություննի ոչ մեկը հենց այնց չի կարա նման երկրներից կարա։ Համեցեք ձեր տեսակետը այս Ձեր տեսակետը չին դա փաստ է։ Գործունիք 21 թվականի Լենին-Քեմալ պայմանագիրը։ Լավ։ Այդ պայմանագրի շրջանակից դուրս տեղեր ունեցա 90-ականներին հայ Ղարաբաղի պատերազմը հայ-ադրբեջանական։ Ինչեր տեղի ունեցա, որովհետև Ռուսաստանը բավականաչափ ցույցացել է, չեր կարողանում իր ստանձնած պարտավորությունները Թուրքիայի հանդեպ անել։ Նյուս կողմից էլ նպատակը հարմարել չէ իրան, քանի որ ադրբեջանի տարածքից ռուսական սովետական զորքերը դուս էին բերվել։ Դրա համար իրանը իրան չշահից ելնելով, ասենք իրանց ձեռնտու էլ որ համ հայրը հայրին չնեղացնեին, ուտև հայելնել կարող ռուսական զորքերը դուս բերեին, եթե հังար հայրին նրանք չ, բան, չաջպանեին։ Համ պետք է ադրբեջանի վրա ճնշում գործադրել, համ էլ Թուրքիայի վրա ինչ-որ ձևի թեմա տանել։ Իրանք այն հնարավորությունը մեր ազգային շահերը այդ համընկան Իրանի շահերի հետ, հայերը patriotasmը կրեցին ու այն تنس ձգձգվեց։ Բայց ըստ էության երբ որ Պարբերաբար Էրդողանը ասենք գալի ասում, օրինակ իհ չեմ 96-ի տվին Սուլեյման Դեմիրել այդ պահը Վարշավայից էլ թե արդեն ፕրեզիդենտ էր եկա Յելցին հետ հանդիպեցին, իրանք նշեցին Լերին Քեմալի պայմանագրի 75 գամյակը, որเปс որ գործող պայմանագիր Հետո դրանից հետո էլի parberabar խոսվելա, բայց ես խոսում եմ ፕրեզիդենտների բարձր բարձագույն մակարդակով այդ նշումը 96-րդ թ빈ա լավ եմ հիշում։ Հետո տարիներով կարող է բավարար ուշադիր չեմ եղել, որ այդ մակարդակի հիշեցումները ասեմ, եկել հիշում 11-րդ թ빈, որ Էրդողանը ելեց այդ պայմանագրի օրիգինալ տեքստը տվեց բանին, մեծ-մեծ zevին, Տելիբզրոբ, 2011-ի 90-ամյակի տեքստը։ Հետո դրանից հետո հիշում եմ parberabar, որ Պուտինը ասում էր, որ Մենք լավ բաներ ունենք, փորձ ունենք համագործակցության Քեմալի հետ եւալիեվալ 13-14 թվերին դեկտեմբերին, երբ որ գնացել է Ստամբուլ։ Հետո հիշում եմ, երբ որ Սամալյուտը խփեցին турքերը, ռուսական դումայից երկու կոմունիստ պատգամավոր հարցը բարձրացացին Պաշտունապես, ոչ թե Ժիլնովսկուպես 8-ի մեջ խոսալու, այլ Պաշտունապես դիմեցին ፕրեզիդենտին ու արտգործնախարարությանը, որ այդ պայմանագիրը չեղյալ անեն։ Եվ Լաբրովը մի երկու ամիս հետո ասաց, որ դա նպատակարմար չի, եւ Պեսկովը প্রেসিডেন্টի անունից ասաց, որ իրենք դիտարկել են այդ բան առաջարկը, ու նպատակա հարմար չի, որ չեղալանեն, այսինքն դա նշանակում է, որ չառնվելու է գործել այդ պայմանագիրը։ Ու հիմա իսկ այդ պայմանագիրը ոչ թե ընդհանրում էր, այլ պահանջում էր լուծում տալ ինձ ոնց որ հիմա լուծումը տրվել է։ Այլ ես այդտեղ ինչ ընդհանրություն անում։ Փաստացի Լենին, Քեմալը կիրառվում է։ Չի գոցեն օրինակ առաջի համաշխարհային պատերազմում եւ որ եղելա ինչ որ մի կոնտրիբյուցիա Գերմանիայի նկատմամբ mm -hmm. հետո Հիտլերը տարիների մեջ բդի վճար էին ես բանտում 15 թวิน լսեցի որ վերջի գումարը ռազմատուգանքը Գերմանիան վճարեց 2015 թวิน Առաջի համաշխարհային պատերազմի ժամանակ որոշվածը ասես թե գոյցունի պայմանագիր պայմանագիրը կողմի համաձայնությամբ չեղալ չի եղել ուրեմն իրարվում է այդ պայմանագիրը Ու դեից մի բարդ բան կա որ ես ոչ չեմ հորինել չիա դա ռուսին չեմ սիրում ասեմ ռուսը սարկես։ Չէ այդ ռուսի agent-ներըն ելնում ասում եսի սարկես, էնի սարկես, չգիտեմ ես սարկես։ Թուրք-ադրբեջանական տանդեմը կապ ունի՞ այս ամենի հետ, թե՞ չէ։ Ոոնց թուրք-ադրբեջանական տանդեմը թուրք-ադրբեջանական տանդեմը նախ պետք է ասեն կապ ունի Լենինի հետ պայմանագրի հետ։ Էս էլ ամենը ո՞րն է։ Եթե իանումնակ որ կնքել են պայմանագիր, արած են ախպեր այս ղարցն ու արդողանը քեզ, այս նախճի բանը Ղարաբաղը, չնայած Ղարաբաղ բառը դեռ չի ուրիշ ձեու, էլ ես տարիքներ ունեցել եմ ասելու, բայց նա, այս է Ադրբեջանի, այս մնացած Հայաստանը ինձ։ Ու առայսու էդի գործում ասենք ո՞ս կարա կապ չունենա։ Հա, բայց ինչիվ պատերազմել էր էլի ազդեցության մեծ լծակներով, այսինքն ի՞նչ խնդիր կար։ Ըստ ձեզ կազմակերպելու էս պատերազմը, ի՞նչ շահեց ռուսը։ Ջերուսաղեմի նախ շահեցային, որ ինք իր զորքերը մցրեց ընդդեղ, որտեղ միゃ գլխավորը, չէ, չէր կարում էլի, որտեղ ՆԱՏՕն անենցա ջախջախի ռուս-սովետական միությանը, որ շատ տեղերից Ռուսաստանը դուսա եկե։ Ու ինքս դիպլոմատի շուներկայություն ախորժ գրիմի հարցը լուծեց, մի փոքր Ղարաբաղի հարց չէր կարում արուծեր։ Ինչ գրիմի հարց։ Ան ինքը ռուս միゃ եկեք բաբշե մի քիչ տոչտի նայենք էլի, ասում են ռուսը կրեց։ Ռուսը ինչ է կրեց, եկա Ուկրաինան ինքը կործրելա։ Հասկա Ուկրաինան կամ Ուկրաինան Իրանը չէ։ Չէ, Ուկրաինան Սովետին էր, ոնց Ռուսաստանի իմպերիալ դերակատարը։ Մենք հազած արդեն Սովետում չենք։ Չդիտես չի գոյցունի ազդեցության գոտիները։ Հիմա Սովետական Հայաստանը գրվում էր իրավաբար հավասար հանրապետություն, բայց Սովետական Հայաստանից ոչ ի՞ս չներկасնում <li>Բուցոլ Վրաստանը, Ադրբեջանը, Պրիբալտիկայից։ Չի՞ք ասում, բայց 91-ից հետո 91-ից հետո ինքը անկախությունը ստիպած եղավ ճանաչել, բայց շառավղից իր ազդեցության գոտիում 빠ել այդ բոլոր հանրապետությունlerin բացի Պրիբալտիկայից։ Լավ։ Ուտեն Պրիբալտիկային հենց կազմից չկարողացած։ Հա, <laughs> այս ազդեցության գոտիների մեջ բա ինչ է հեղափոխում են լինում ռուսներն է, է դեմ էին լինում դեթող անկախ երկիրը ողնա հեղափոխվում անել գුණավոր է ասեք եթե անկախ է ան�, իր ազդեցության գոտին չի մարտուզում այդ նատոյի ռուսաստանը դժգոհում չգիտեմ իրան ճղարտում չգիտեմ ինչ անում որովհետեւ իր ազդեցության գոտիներ նախ որpesi սա այս խոսակցությունը ավելի դրամաբանված ու հիմնավոր լինի եթե ուրեմն սենց ենթունեն կար որ Յալթայի Պոզդամի աշխարհի բաժանման այդ համազանությունները Ամերիկայի, Ռուս-Սովետի ու Բանի այդ Չերչինի մեջ, Բանի Անգլիայի մեջ Յալթայի, Պոզդամի համազանությամբ կար մի ազդեցության գոտի, որը սովետական միության ազդեցության տակ էր։ ու չհաշված հենց նաև Ուկրաինան բանը։ Եվ կար ասենք ազատ աշխարհը, որը Արևմուտքի կամ ՆԱՏՕ-ի կամ Ամերիկայի ազդեցության տակ էր։ Այս խնդիրը տեղից է գալիս։ Հիմա էլ որ սովետական միությունը པարտվելա որտեղ ինքը չի կարողաց իր ազդեցությունը պահի։ Ստիպված հիջել է, բայց այն տարածները, որոնք Կովրետ Սովետական միության տարածք էին, են, ինքը հըվում անելով Յալկայի Պոզդամին, ինքը ասում է սա ինննա։ Իսկ աչքալը դեր Կոնդոլիզա Ռայսը 2000 4-5 թվերն էր որ եկավ, Լավրովի հետ հանդիպման ժամանակ հենց ասեց, որ եկա Մոսկվա կարծեմ, ասեց։ ասեց մենք չենք ճանաչում ազդեցության գոտիներ այլևս։ հմ բայց պատրաստ ենք ճանաչել ռուսաստանի շահերը այդ տարածաշրջանում իսկ ռուսները մինչեւ մը կը բերեն անեն որ չէ ոչ թե մեր շահերը ճանաչենք այլ շահունակեք ճանաչել ռուսաստանի ազդեցության գոտիները առաջարկում եմ մեկը որ եկա որոշ չափով ինքը ընդունես պուտինի այդ առաջարկը որ ընդունում ենք ձեր ազդեցության գոտիները բայց կը բի միշտ գնումը ասենք այս շլջանակը կոնդոլիզա ռայս բայդեն պուտին միպա հանգիստ ենք ողնում հարց եմ տալիս բանալուսյան Արցախի շուրջ Արցախում սկսված պատերազմի հետո, հա, պատերազմից հետո նոեմբերի 9-ի Երակոգ պայմանագրի անփոփոխ հայտարարությունից հետո պրոցեսներ են գնում Հայաստանի ինքնիշխան հանրապետության սահմանների շուրջ Դու կարող ես ինձ ասել, ի՞նչ կապ ունի մեկը մյուսի։ Հայաստանի քիչ հան սահմաների շուրջ գործընթաց չի գնում։ Այդի ապրիլի 3-ը։ Այդի ավելի շատ միտումնա որ անում են յուրթի վախը բռնելու համար, որպե՞սի ստորագրել տան։ Դավիթ Բեկում, եթե դիտակետը լինելու դա։ Չէ, միրոմ է Դավիթ Բեկում դիտակետը լինելուա որնա, եթե դուք նկատի ունեք այն տարածները, որոնք մտնում էին ճամփեքը շահմաներում, ասենք, ենթարենք Շուրնուխի կոմը, այնտեղ ճանապարքը, այդ բան Գորիս Ջամիդովը Միքանի հարձակներ ասենք եղել են սովետականության ժամանակ Ադրբեջանի տարածքում Դե յուլիա, ոնց են երեք ԽՍՀՄ, ԽՍՀՄ չկա, հասկանում եք, ԽՍՀՄ ի՞նչ ասում, էդի մեր, մենք ենք ասում չկա, չէ, էդ մարտիկ նախ սովետական Հայաստանի տարածքը 29840 կիլոմետր, ԽՍՀՄ որոշած սահմանն է, գնում, հաստում ԽՍՀՄ-ի քարտեզներին։ Մենք չենք է գնում, այսօրվա 30 տարվա Հայաստանի իշխանությունը ծերածած անկախ կոչված, Հայաստանի իշխանությունը ճանաչի Հայաստանի ԽՍՀՄ սահմաններով ինքնիշխանությունը եւ մագնել տես ճանաչելը։ Իմ փոխանակ եթե ես ձեզ ասեմ, չհասկացաք, ինչ եք ելում, ասեք, ես Սովետը քանդվելա, Սովետի սահմանում եկეთում։ Այո, ես դրա դեմ եմ հանդիպել։ Հայկյանը է խոսեց, ասեց 2010 թվականի այդ Վարշա տարածքային օրենքի մասին էկ դուք ասում։ Չէ, Վարշա տարածքային օրենքը չեմ ասում, ասում եմ Սովետական Հայաստանը ճանաչվելա որպես անկախ պետություն, արդեն անկախ պետություն։ Սովետական այս Հայաստանը, Սովետական Հայաստանի սահմաններովա ճանաչվել։ Եթե այնտեղ, ասենք, Սյունիկում կամ Բոլոշ տարածներում մտնում են, հելնում են այդ բանը, անցնում են ճամփըքը, դա սովետի հեքուզ, բայց ի՞նչ կապ ունի։ Միինչեւ հիմա Վրաստանը Ադրբեջանի հետ ས་ամանզատուան դեմոկրատ դեմոկրատիայի հարցը։ Հա, հայաստաներ այդ խնդիր ունի դրանց հետ։ Կներեք, բայց ས་ամանը ասենք, ի՞նչ այդ ստորագրման, այդ ի՞նչ կապ ունի, որտեղ չկա ոչինչ։ Ո՞ր ստորագրման այդ ի՞նչ կապ ունի։ Ընդենը միջազգային օրենքը Հայաստանը իրավաբանորեն ճանաչ որս դեռ տեսկուց գա։ Այդ երբ որ իհսկզ բանը բանակցումները որ տարել են, հելել են սովետական բան միության մեջ ճանաչված Հայաստանի ու Ադրբեջանի սահմաններով, այո։ Ոչ թե մենք ենք ճանաչում, այլ սկզբանիա ճանաչում։ Դե այնտեղ բա այտենց բան։ Նոյեմբերի 9-ին դա չի եղել։ Նոյեմբերի 9-ի մասին եմ խոսում։ Նոյեմբերի 9-ը դուք ասել եք։ Նոյեմբերի 9-ը։ Զորքերը կանգնում են այնտեղ, որտեղ դա դադարեցված է եղել, այդ չէ։ Հետո, հա, ճիշտ է, զորքերը կանգնում են։ Բայց ինչի՞ են մեզ ասում նահանջ, ինչի՞ են 30 կիլոմետր սյունեցին հետ գալ։ Դե ուրեմն միասեք սովետական Հայաստանի սահմաններն են թուրքերը մեր դուտ։ Հայաստանի տարած այդ սունիկը սունիկի սունիկը դա ինչի՞ն է ինչու՞ պետք է 21 կիլոմետր գորիս-կապա ճանապարհ հատվածում լինի ադրբեդիտակը որովհետեւ ՍՍՀ-ն Վարշա-տարածքային այդ սահմանների մեջ հանրապետությունների կար ճանապարհ, որը վարշականով է սովետական ադրբեջանի ինչի՞ է հիմա դա իրենք պահանջում են վերականնել այդը որովհետեւ ժումեն ասում են իրավունքն է դերը ի՞նչ ասում է Երևանն ու Սևանը Չէ, դե մենք ենք կարող ենք ասենք Բաքուն ու եսիմ ասենք Երզումը մերն է, հո՞ մերը չի դառնում Իմայնք իրական անջածով դառնում ա, պարոնա։ Ո՞նց է դառնում։ Ատեն շոթքը դառწավ։ Ղափանը դառնում ա։ Ես շոթքը, եսիշքան ինձ ասել են, որ այդ հանքը, երբ որ սկսել են մեロンք շաղորձել, շաղորձել գենիտակով գնացել են Ադրբեջանի տարածքին։ Ես չգիտեմ դա ինչա։ Դա այդ ինձի համար բիճա։ Պարոնա, հարցնենք, եթե ես Գլեն պետական աշխատողն եմ, ես այդ մասով պատասխանեմ։ Փաստորեն, ոնց որ խոսում ենք, տնօրենը ճիշտ էր ասում, որ 26 տարի ուրիշ տարածք են ծածկել։ Ես չգիտեմ։ Ասում եմ, տես բանը ասել են, ես չգիտեմ, դրա համար դուք այդ էս քանի չեք պաշտոնյաների, որոնք այդ գործով զբաղվում են, իրենց հարցնեք։ Իսկ եթե քաղաքականության մասին եք ասում, ես ձեզ ասում եմ, որ Հայաստանի անկյունությունը ճանաչվել է 29840 կիլոմետրի վրա։ Լավ։ Հիմա դրանից ոչ մի շեղում չի լինելու։ Իս մոլե ժամանակ ասենք ենթադրենք հայ լավա չէք ասում մենք բա Երևանից եթու մենք Նախճեվանում պոյզով եթու մենք Մեղրի ղափանesքի չենք կարում այտանք մոտարապես տենց հարց եք տալ ինձ սովետի ված բայց կարում ենք հիմա դու քեզով հարց եք տալի ես էս ասում եմ որ եթե ճշնամական հարաբելությունները նա պահանջի մա իր սահմանը իր վարչական սահմանը փակել այ էլ ճամփեքը շուրնուխի բանի տենց ալում Շատ են ասում որ Փաշտյանը դրսի պրոյեկտ է եւ հիմա իրականացնում է այդ պանթուրկիստական նկարտումները ծրագրերը եւ չի իերանալու այնքան ոչ մի չգիտեմ Մերին Ղաջևանյանը չի կապվի պանթուրկիստական այդ ամբողջ պրոյեկտը չի իրականանա այսինքն բանավոր չու խոստումներ կան դուք հակված եք այսպես Հայաստանում այո 4 ռեկավալ են եղել 4 դրսի պրոյեկտ են բայց եկեք ճշտենք ըննելով ռուսական KGB-ի պրոյեկտ 4 ռեկավալները բոլոր Բոլորը հիմնականում KGB-ի ղորցակալները շարեքում են արևմուտքի վրա։ Փաշինյանն էլ հա Ռուսաստանի ղորցակալ։ Դա ոնց չասցա դուք կարծում եք Հայաստանում կա մեկը, որը Ռուսաստանի KGB-ի դրածó չի։ Հա դուք Ձեր ասածին համապատում եք։ Լավ է չեք ասեմ Սորուսն ադելը։ Ես ես մի բան ասեմ։ Ռուսաստանում կա դերիպասկա անունով Պուտինի մոտիկ օլիգար։ Կարող է մի քուրս հոգի օլիգարխի անունը դուք տաք։ Ես ողին ես հիմա չեմ իշում, որտեղ մարդավանդ էմոցիոնալ վիճակը խոսակցություն։ Հիմա դուք հավատում եք, որ դերի պաշկան կարա, ասենք Բելգիայում ፕրեզիդենտի փոխի տապալի ՆԱՏՕ-ական Բելգիայի դնի մեկին, որը լինի ՆԱՏՕ-ին դեմ Սորոսը եթե կարում է Հայաստանում փոխի Մոսկվայի դրածող Սերժի ու բերի իրա մարդուն, ուրեմն Պուտինը զրոյա, զիբիլա ինչ գործում եք Պուտինի հետ։ Եթե այդ իմպերիայի ղեկավարին կարա մի հատ օլիգար կրի, իրա ՀՊԿ-ի տարածքում են հավելավա թող սոլոսինն է տանք տեսանք լեզու կտանք մեզի օկնի էլ ինչ է քապուցին պուտինը ասում ասես ինչ մի զիբիլա պուտինա եթե մի հատ օլիգարխ կարան նրան կը քիր իրա ՆԱՏՕ-ի բանի օդեկաբեի տարածքում դրա համար եկեք լուրջ խոսանք էլի կամ մենք մեզի դեպի դնել դնենք ասես մի հատ օլիգարխ կը լա ասես դու նույնը ոնց որ ասես գագիկ ծամկյանը կար է թա Բելարուսիայում Լուկաշենկոին տապալի բերի մի հատ մեկի Ու դուք զերասածին կհավատակ ամբողջ աշխարհին դեպի լացված ասում է Սորոս, էսո իշխորս, Սորոսը օբը, մոնցո գայ ցարուկյանն էնց է Սորոսն է, պրոստը մի քիչ կարող ավելի է հարուստ, բայց պետությունների ղեկավարներին էն էն տիպի, որ ՆԱՏՕ-յական Սորոսը գա օդեկաբեական տարածքում բան դնի, ուրեմն բավշե եկեք Պուտինի անունը ավելի շատ տանք, Սորոսի անունը ավելի շատ տանք։ Ասենք ինքն է հարսնու цоղը։ Դա իմ մրցի ցավելիա, իմ համրցի ցավելիա, բայց ազգի համար ողբերգությանը բերում դա, որ ռուսական KGB-ի արակները կամ ասենք նա պրոյեկտ է, է, է կատարում ռուս-թուրքական, ինչ ասիք, գոնե դա ի՞նչտ է ասեք, ըngեր ինքը պրոյեկտ է կատարում ոչ թե թուրք-օսմանական, ինչ ասիք, պանթուկիստական, չէ, ինքը պան սլավոնան, պան թուրքիստական համատեղ ծրագիրն է շարունակում, ոչ թե կատարում։ Նորից են կրկնում, ռուսն ու թուրքը որոշել են, որ այս տարածքը sense բաժանեն իրար մեջ։ Ինչեք մեկին հան միան մենակ թուրքի վրա դնեմ։ Այո, ինքը ոչ թե թուրքիստական ծրագիր է տանում, այլ ինքը ռուս-թուրքիստական, պանթուրքիստական ու պանսլավոնական ծրագիր է կատարում։ Ինչեք խափում մարդկանց հարցադրման մեջ ղեկում եք ճշմարտությունը քիսատել՝ տալի դրանով խափելով շարունակությունը։ Պարոն Հարությունյան ջան, ախեր, սլավոնները ինչ կապ ունեն։ Ոնգիս սլավոնը բացի Լենին-Քեմալ կանքումը բաց է կարդացել էս մարտի 16-ի պայմանագիրը։ Անցամ դու բաց է կարդացել էս, ասելք քեզ ասելով բ մասից։ Ես ասում եմ, չկա թուրքիստական ծրագիր։ Դա նույնն է ոնց որ ասեք ամերիկյան անգլոսաքսոնական են ասում Ամերիկա Անգլիան եկատի ունենալով, բայց ասեն անգլոսաքսոնական մենակ Անգլիի նկատի ունենան։ Պարոն Հարություն, մարդիկ չեն բացառում։ Աքնհայտ ասում են Ջորջան թուրքալեզու այսենց ծրագիր ունենք։ Ուйգուրայից մինչև Թուրքիայի արևմտյան սահմանները ծկվում։ Սլավոնները տեծ բան Պուտինի գլխավորությամբ չեն ասում այդ ծեր վերլուծություննա։ Չէ, սա վերլուծությունը չինգ է, փաստ գործոնի, ինքը Հայաստանի մասին ենք խոսում, թե որ Թուրքիան ասենք ուզում է այթա Ուիգուրյան անջատի, բավջե ինձի ի՞նչ։ Հայազգին ի՞նչ, ասենք իրանց ի՞նչ գործնա, գործում ենք, ասում եք, ասում եք դուք եք քերսիքանում, ինքը ասում եմ հայաստանի բրով գործուն չունի բան թուրքիստական, գործունի ռուս տուրք-պանթուկիստական ծրագիր համատեղ հայաստանի մասին եմ խոսում, կովկասի մասին եմ խոսում։ Անգեր, ոչ միայն հայաստանն է, կովկասի տարածաշրջանը գործունի Պուտինը, որը հետ կեց, เปսկով, որ ասեց այդ պայմանագրերը չենք ուզում ճերահանանք։ Ինչ-ի հիմնավորումը սենց է։ Համարյա բառացի եմ ասում, ոչ թե 100%։ Ասած, քանի որ կովկասի տարածաշրջանում գործուն չունի այլ քարքաբորուղ պայմանագիրը, Դա լավ է լինի թեվատը։ Միակ քաղաքավարող հարաբերությունները Ռուսաստանին Թուրքիայինջը մի Կովկասի հարցում, միակ քաղաքավարող պայմանագիրն է դա։ Հասկանու՞մ եք դա ինչով։ Այսինքան ես խոսում Կովկասի մասին, դուք ինձ ասում եք Չինաստանի Ուղղիայի մասին։ Ինձ ինչի՞ Չինա։ Կամ ասենք խոսակ Սերբիայի մասին, Ռուսակ, ես ձեզ ասում եմ Պանսլավոնական Սերբիա հավաքնությունների մասին, որ դուք ասում եք Չինաստանի Ուղղուրների մասին։ Խոսում ենք հայերենի մասին մեր, չե՞։ Մեր հայրենիքը գտնվում է Կովկասյան տարածաշրջանում։ Ես Ձեզ ասում եմ, Կովկասյան տարածաշրջանը իրականում աջանել են եղբայրավար։ Ռուս ու Թուրքը, հիմա դուք դու քեզ ասում Թուրքական ծրագիր, ասեք ռուս-թուրքական համատեղ ծրագիր, ասեմ հա ու խոսանք որովհետեւ ռուսը դուք խափում եք այժմ ինձ իր ռուսական ցույցում եք կատարում դուք դիսատ եք ասում änger որովհետեւ ռուսը չի արྩակ վեր ռուսը մեջ չի ասում änger ռուսը բարդերին չի ռուսը չի մարաղայում հասկանա դახ ռուսն է հարարել ցեղասպանությունը Բաքվում չի ո՞վ ասեց սովետական միության ժամանակ 88 դիվեր ռուսը չի կանխել ռուսը իրանց ռուսաստանում որ հերապահոցուն եղավ նովո չերկասկ որ հերապահոցու չը ամբոստություն կոտորես կանգերով սեփական ճորտին änger դու ասում ես սունգայթում չէ կարա կանխել Ինչի՞ մասն ես խոսում։ Բարոյություն, հիմա ռուսըս սկսեց պատերը։ Ասում ռուսը՝ «Մեր պաշտոնական դաշնակիցն է պաշտոնապես։ Ինքն ասելա խփեք, ես ձեզ աջակցayım, քանի միլիարդ ռենգես ուզում, 5 տարում կտամ, 10 տարում, տվելա»։ Թուրքիանա քեզի ուզում օգտի։ Թուրքիա ջան, խնդրեմ, ճունես արխային օգտի, ես Հայերին չեմ օգնելու։ Ձևական ռոշյակի բաներ կտա։ Պաշտոնապես ասեցին, որ առաջին նորից այնպիսի տեխնիկա է մտել, որըսքի չենք է կարող երազել, ո՞նց օգ Ասիքան ինչ չեք դիքել, օթի մշտից մի ասեք, ես ձեզ փաստ եմ ասում, 10 միլիարդըս եկասեմ, քառաթոքաներով պանցիրներ մնացած ռազմական գաղտնիքա։ Չի ասում եք, դե ռազմական գաղտնիքայի դա կսկսեմ ու եկ ռուսի դավաճանությունը։ Ո՞նց է դուք որտեղից ունեք այդ ինֆորմացիան, որ ասում եք թուրք ջան ու ռուս ջան ասեմ, մի ոպե ասեմ 10 տարի է, այս մարտիկ ալիևը հայտարել է այս 5 միլիարդի զենք առանք, չգիտեմ ի՞նչ, այնքան է խոսում, ես էլ եմ խոսում, ի՞նչը բան

ու viðո դենըm գցում էր նավերը դրոշներով ոնց են զենքը բերում բանը էդ հայերը ասում են հա ճիշտ է բայց լավա ռուսից դու առնի էդի բիզնեսա ռուսները եկան բորժուայի べるանը ոդեկապի քարտուղարը հենա ասես բիզնեսա Ղարաբաղի կերենացին մեզի վնաս չի տալի չորսը կողմը ասել են իսկ են ինչ որ դուք հիմա ասում եք դուք հիմա ինձ նույն ձևի կարա կասեք պուտին ասել է մեզ չեն դիմեմ եկեք դիմենք կոկտենք եսել ասում եմ ինքը դրել է անձ agent-ի ու ասել է հանգար չզանգես պաշ Ուայտ agent-ը։ Նիկոլ Փաշինյանը ռուսական agent-ը։ Եթե Նիկոլ Փաշինյանը, ասենք, լիներ Չնամու agent-ը, նա նրան վախուս կտապալեր, առանց մի խնդրի։ Կարək չկասկածեք։ Մի փոքր էս հատվածը դժվ եմոցիոնալ անցան, փորձենք ավարտել ամփոփել հասկանալ, թե ստեղծված իրավիճակը ուրա մեզ տանում որպես պետություն։ Նիկոլ Փաշինյանը հրաժարական չի տալիս, հանրապետության հրաապարագուն վրաններ են տեղադրել, ոսման չենք գնալու ստեղից ոչ վրաժարական չտա։ Մردից հրաժարական են աղջի է տարքելում, կարծում եմ բդի, մեր ազգին դա չի բդի է դարձրի, այլ որ դուք ոսում եք Սյունիքի սահմաններից, ես ես ասեմ, ես դեկտեմբերի 6-ին Անուշի մոտ ասում եմ, ավելի մեծ դավաճանություն ա սպասում հայ ցուրքական արձանգրությունների բավերացումը, որ ավելի մեծ դավաճանություն ա, քան այս ինչ որը արելա նոե Որից 4 օր հետո Բաքվի պարադիժանը Էրդողանը բառացի վերնագիրը ընդամենը փոխած կրկնումա դա։ Էն ինչ որ ես ոչ թե հորին, բանը, կակախագուշակել էի։ Դա ուղղակի նույն ձենի Քեմալիซա բխում, որ պետքա վերահաստատվի։ Այս մի երբ որ Քոչնդոտում էր այդ պայմանագրի վերահաստատումը Ղարաբաղի հարց이랑 լուծել են, բնականա արդեն հաջորդ հիմնականը դիներ։ Ու Էրդողանը ինչ ասեց ահա ցած ճաշած հայթուրքական արձանագրություններ, որը 10 տարի առաջ՝ բայցի տարբերություն, այսօր ուրիշ ձև են փոխում, ամենաիսկական Լենին-Քեմալն վերականգնում, այսինքն ինգազես բլի տարածաշրջանային պլատֆորմ ստեղծի խաղացան եւ առաջընթացի, mm -hmm. որին լինելու են Ռուսաստանը, Ադրբեջանը, Թուրքիան, Վրաստանը, Իրանը եւ եթե կուզի Հայաստանը։ Լավ իմանալով, որ Հայաստանը չգիտի ինքս օբացա թե իր քունը տանոմ, Ռուսը կորոշի։ Այդի որոշված է արդեն։ Հիմա իրա� այդ պլատֆորմը ամուր գրացած տարածաշրջանային պլատֆորմ 21 թավի լենին քեմալից հետո 6 ամիս անց հոկտեմբերի 13-ին ղարսում կնքվել այդ նույն պլատֆորմը ու կոչվում assessment բարեկամության եւ եղբայրության պայմանագիր մի կողմից Թուրքիայի մյուս կողմից Հայաստանի Վրաստանի Ադրբեջանի միջև Ռուսաստանի միջնորդությամբ այսինքն այդ նույն 5 գործող անձինք են ինքը ուղղակի Իրանին առաջարկություն անում որպես տարածաշրջանի հարեւան որ նա խանդով չմերաբերվի գհամա ժամը ավի, ավի լավ, կբերենք կաշկանդեն Իրանի հետ։ Չի համաձայնվի։ Կասեն մենք ես կանջել ենք, չես եկե։ Որպեսզի մեր բախտը բերես ոչ թե որ մենք մեր ազգի քաղաքական 엘իտան արժանապատիվ։ Չէ, իրանք մի ստրուկ են։ Իրանը երբեք չեն ամբոստիաց 21 թվի պայմանագրի դեմ։ Մեր բախտը պես որ Վրաստանն ամբոստանում։ Ընդամենը սա ի՞նչ եմ ասում։ Մենք պետք է խոսանք սпасվող արաչիկի ամիստերին, սпасվող այդ պլատֆորմը, որը հարկադրելու է։ Որպեսզի ես Ուսունեմ ու համոզված եմ որ Նիկոլը միջև է դա արդեն իշխանությունից թռնելու է։ Ինչը կարող է իմ հաշվարկով մտածում եմ դա հունվարի վերջ Փետրվարի սկիզբ կպահեն Պուտինը կփորձի իրան ստորագրել տա, բայց դեպքերը միջազգային գործընթացներն են սկզբ զարգանում որ Նիկոլն է կթռնի ու հուսով եմ որ արևմուտքը ցույց տա այդ խայտարակ պայմանագիրը ստեղծեն որ հավերժ հայազգը հազարամյակով մոռանալու է այդ ձեր ասած ոչ միայն այս Ղարաբաղ նախճեպան բան է հնարավորությունների մասին այլěn զերածած ճամփիկն էլ հնարավոր դերած հավերժ այսինքն ի՞նչ է լինելու հայաստանի հետ հայաստանը բացի 29800-ից այլևս երբեմն որևէ հավաքնություն չի կարող հանդես գալ իր պատմական տարածքերի կամ փոքր հանրապետության անվտանգության գոնե մոդել ձևավորելու շրջապատված մնալու ու շատ խոցելի ձևերով, որ ինքը պոտենցիալ չունենա հզորանալ ու երբևէ։ Իսկ եթե չենք ստորագրում այդ պլատֆորմը, տեսականորեն ու պրակտիկայի նաև կարա շանս լինի, որ Հայաստանը երբ իր տարածքային ապահովությունը ապահովի եւ ֆիզիկական ապահովությունը մեզ հասնելու են մենք Ոչ մենք հարցնեն ի՞նչ է, եթե մենք դեպիլ ենք, պետք է նստենք, սպասենք, թե մենք կհարցնեն, կամ այս վստահան չեն հարցնում, դեպիլներին չեն հարցնում։ Բայց եթե մենք փոքար են ինքն էм որոշում, ինչի պետք է հարցնեն։ Այդ մենք պետք է ասենք, ընկեր, դու մեկ փոքար են մի որոշի, նա մեզ հարցրա։ Բայց այսօր ցավոք, համնիկոլն ասեց, բանը, այնտեղ էս էլ բադում ասի, ասի Նիկոլե եկել է, ոնց որ ասես ներկաստնում, ոնց որ սոված է, թե իր կունը տ Ոնտանապես հայստանի քաղաքական էլիտան, որոնք ռուսական ազդեցության գոտի են, բան, ազդեցության գործակալներ են։ Իրանք բոլորը չգիտեն, սոված են, դրանց կունն տան ու, իրենց փոկային ռուսաստանը գիտի ու Պուտինը հատկապես։ Հիմա մենք այդ երբ է սпасվում դեպի ստորագրությունը այդ պլատֆորմը Չէ, ժամքը դա իրանք Պուտին ու Էլդոգանը համատեղ են որոշելու, բայց առաջիկայում ա սпас, ոչ էլ, պարոն Արտյուշյան, ասեք Հայաստանին մենք հիմա ի՞նչ է կոնկրետ սпасվում, մեր Արցախի ապագան, մեր ապագան, մարդիկ հասկանում են իրंचं։ Այո, Արցախի ապագան, ո՞նն է Արցախը, ո՞նց է Արցախը։ Արցախը։ Չէ, ինչի՞ մորանա, քանի սրանք են, հա, մոռացեք։ Իմիջելույց սրանք է 엘իտան, այս ճշտենք, այս սրանք ովքեր են։ Սրանք այս այն 엘իտան, որը ձեւ էս 30 տարիա դոմինանտ է հայաստանի քաղական դաշտում։ Դոմինանտ, այսինքն իշխանությունը ռեալ էդ էլիտայի միջև այդտեղ պայքարը տեղի ունենում։ Այս մարտի Նիկոլա Գարիսյան Քոչարյանին է բանասում։ Քոչարյանը ասում է՝ այդ հաթուկ սարկաչա մի հատ փակ շղթա, այդ բոլորը ի՞նչ է։ Միա փակ շղթայը ասում ասրան, այն ваты լավ մլիցու ֆունկցիան է։ Լավ վատ ու լավ քնիչի էլի։ Մեկը վատ քնիչ է խաղում, մեկը լավ քնիչ, բայց իրանց քնիչները մեկա կնիչները լուզում են։ Հիմա հայաստանի քաղաքական էլիտայի, այդ քաղաքական դաշտը, այնս լծված է ռուսական, այսեն զապաստներով։ Զապաստիները, որ հանկարծ շրջանอกից դուրս հական ուժեր զեվավորեն հայ ASCII-ն մի հատ ուրիշ տարբերակ չառաջարկեն։ Դրանamar այս մարդկանց 90%ը սովետի ոճ ոնց համակերպված ապրել են Ղարաբաղի հարցում, առիթ ունեցել են ասելու։ Իրանք այդ նույն մարդիկ են, ինեն համակերպելու։ Այստեղ երբ որ ռուսը որոշակի զիջումներ անում է մեր ազգային շահերին, ես Ձեզ ասեմ, դա հակա սովետ կամ հակա ռուս չասեմ, այսիկի իմպերիաների դեմ պայքարող Շերտինա ինքը ուստուբքը անում պրոստը։ Զիջումը անում որովհետեւ ավելի բաթ չլինի, ասենք Իмպերիայի ազդեցության դեմ իմ նման կամ հայերի նման մարդիկ միշտ պայքարել են, ավելի ագրեսիվ կպայքարեն եւ հասարակական աջակցություն կստանան։ Ու կունենան իրանք խնդրումը ոնց որ Վրաստան ունեցան, Մոլդովա կամ Ուկրաինա կամ Պրիբալցկա ունեցան։ Այսինքն հামার է որ իրանք զիջում էին անում։ Բայց երբ որ իրանք տեսան իմունիտետը ընկելա, այսինքն հայերի կամ իմ նմաններeil բաբականաչապ այդ ռեսուրսը չեն դիտապետում իջուր 88-90-ականներին էր իրանք արդեն լգտի օրենը ասենք նորից անում են են ինչ որ վաղուց գոյություն ունի հիմա էլիզիչելու բան ունենք թե սրանով ավարտում ասում եմ երբ որ կստորագրվի այդ պլատֆորմը որ Էրդողան ասելա դա կլի հայաստանի վերջը հայաստանի վերջը իսկ դա առաջիկայում ա սпасվում թե կլի մինչեւ մարտի 16-ի հարյուրամյակի էդ բանը իրանք դա կուզեն Էրդողանը կարծեմ դա է ուզելու կլի մինչեւ մի տարի թե երկու տարի դա հետ չի ընկանջի երբ որ կստորագրվի Հայաստանը ոթեպ այս ձևի պայմանով, այդ պայմանով Հայաստանը չի կարա ինքնիշքան ու պոտենցիալով հզորանալու, պոտենցիալ ստեղծիր իր համար։ Դու սա ավելի մեծ դավաճանությունա, որովհետեւ գիտեք, տարած կորցնելը, ասենք, ճիշտ այդպես յոգուրտ ուժեց, բայց տարած կորցնելը միշտ հնարավորա վերականգնել, եթե քո պետությունը պոտենցիալ ունի հզորանալու։ Իսկ եթե դու կորցնում ես քո պետությունը հզորացնելու բոլոր շանսերը, ոչ թե կորցնում ես այլ դավաճանում ես։ Ել ոչ կարաս երբեւե տարած վերականես ոչ կո պետությունը հզորացնես ոչ կո բնակցությունը մեծացնես, ասենք քաղաքականություն վարես։ Հույսի տեղ չկա, որն է յերքը։ Իսպես թե այնպես կորցնելու ենք։ Չէ, ես ասում եմ, պետքա Հայաստանը պետքա հայ ժողով հասկացա։ Հա դե իրենք դրել են էլի Սահակ Հարությունյան ինչ ելկերա տեստում հասկացա։ Ես էլ ասում եմ, ծրագիրա, պլատֆորմա պետքա նախ ճշմարտությունը ասել։ Հիմա դուք ես ինչ բորբոքում եք, դուք դուք կիսատ եք ասում ճշմարտություն։ ասեք ճիշտ ու ավարտենք։ Ասում եմ, որ հայ ժողովի ճշտամտները ռուսնա, թուրքնա, ադրբեջանցինա։ Ահա։ Այսովա կրիտերիաններով, որտեղ դուք ճշտամտներ դեր են փոփոխական, դաշնակ Չէ, Վրաստանը դաշնակից չի ի հարступи։ Որը ինչ էր ողնում տրանսպորտ մտնի։ Չնայած, չեմ հասկանում ինչ է խոսում։ Лаավա չեք ասում, Պակիստանը մեզ իր Ադրբեջանն օգտներ։ Ես չեմ հասկանում, դուք ձեր լոգիկան ո՞նց ហավ, ի՞նչ։ Միան նախ որ պետք էլ էր կարողա թողնել, պետք էլ էր չթողնել։ Չէր թողնում։ Չմի հասա թե ինչ։ Ես չգիտեմ, այդ ասում են, ես ոչ մեկի ասածին չեմ ապավ, դուք ես ուրիշ ձև ձեր ասածին կպատասխանեմ, որ Վրաստանը Ռուսաստանի հետ պայերազմական վիճակում Իմաձենս մի հատ հարց տամ եթե որևէ մեկը через Ադրբեջան ուզենալ через Ադրբեջանից ուզենալ Հայաստանի տաներ Վրաստան ինչ որបាន մենք Ադրբեջանին դեմ փاگենք դառավ մենք Վրաստու դաշնամին ենք Մենք չդամինաննա Ադրբեջանը։ Ինչը կարողա զենքերը մեզ բերել ու խփի մեզ։ Ու մենք իրավունք ունենք փագենք վրացին իրավունք չունի նեղանա։ Դրա համար դեմագոգ ձևով կամ լոգիկայի խնդրումով պետք չի քննարկել Վրաստանը ինչ է արել։ Բա Ռուսաստան հիմա որ ես ես դեմագոգ եմ ասացած։ Դուք դուք չէիք բոլորն են դեմագոգ։ Որ Թուրքիան կներեք, եթե ես հնարավորություն ունեմ, Թուրքիան Հայաստանի վրա մուզենա զենք տանի։ Just you know, ուժիս պատի չեմ թողի։ Իրա ու դեպքը ասեմ, ես ի՞նչ գիտեմ։ Դու տանում ես, թե ուզում ես մի անգամից բռնակոչել։ Վրաստանը ռուսի ծնամինա։ Պատերազմը ասում ես դուք Ձեզ չեք պաշտبانը վրացում։ Չեք պաշտبانը, դաժե べるանացի չեք դատապարտել։ Հելե հակառակ ասենի, խեք գենոցի դանը։ Վրաստանի դեմ պատերազմը ասում ես ռուսը արելա։ Եվ ունասմայես իմ ճշտամուն չեմ ցողում երկիմը մնից խփել դու դու կներեք կամ դեմագոգություն է կան կամ լոգիկայի խնդրեմ ասում եք վրաստանը ունի ճշտամին չի վրաստանում վրաստանը ռուսաստանի ճշտամինა մեր դաշնակից չի դարձա ինձ համոզեցիք վրաստանը մեր ճշտամին ուրեմն չի բայց չասացի որ մեր դաշնակիցնա դա էլ ակնհայտ է հարևանն է ուղղակի հիմա շատ կարճ որտեղ համարվում է ինչպես Փաշինյանն ասում, բանակցությունների ռեզինե ձգվում է, եթե հերա ժամանակը նույնպես։ Փորձենք հասկանալ, լավ, ու՞ր ենք գնումի վերջում։ Միչեվ է պլատֆորմը Փաշինյանն է գնա։ Միչեվ պլատֆորմը չի, դա իրար հետ է վիճա։ Այս Ղարաբաղի պարտությունը նախատեսված է, ելնելով որպե՞սի ապաուդիթ պլատֆորմի վերահաստատումը։ Այդ, որ եルドոգանը հազար անգամ ջյուլը այն իրանց նախագահը հազար անգամ կկանգնի միջոցը։ Չմիոբե ասում եք, քիչ, միոբե լսեք, ասում եմ հազար անգամ էին ասում։ Ասում են մենք կբավարարենք այս հայտուբկական արժանապատվությունները, եթե ադր մի երկու դաժեյ գյուխ, չինեն էլ ասում շա, մի երկու գյուխտան կամ գոնե Ալիևը հայտարարի, որ ինքը բավարարված է Ղարաբաղյան գործընթացի դրական լուսմամբ։ Այսինքն, եթե հայրը տային նրանք էլին բավարարելու, այսինքն, այդ Լերիքեմալ պայմանագրի վերահաստատման խնդիրը, որը ավելի շատ Թուրքինն է պետք։ Ինքը մեբրունա չէ հրաժարվում որ Ղարաբաղի հարցից, որտեղ իրանք ասեցի, չէ, այդ հավելվածում անուղակի իրանք ունեն ազդեցություն, пряմո Ղարաբաղի վրա չունեն, пряմոն ռուսինն է։ Դա հামার ինքը ասում է դուտա, իսկ ռուսները ձգտում են որ Թուրքիան пряմո միջամտություն չկարողանա ունենա, անուղակին ունի, ուզմենի տանուղակից է զրկեն, ասես Ղարաբաղի հարցը Ադրբեջանըի հարցը թողելով մի կողմ, հայերին ստիպեն Թուրքիի համազանության, Թուրքիան չզիջի չէ դա։ Ասած անուղակի ազգացությունին իրավունքները ես ողնեմ Ադրբեջանը ու չեմ ստորագրի ոչև Ղարաբաղի հartsը չելուց։ Այսինքն Ղարաբաղի հarts ինքնին գոյություն ունի։ Գոյունի հայ-թուրքական հարաբերություններ, հայ-ադրբեջանական հարաբերություններ, որի այն ինչ որ ռուսին ձեռնտուի է՝ ի վերած հայերի շահերի ձեռնտու պայմանագիրը վերահաստատել։ Աստուծո մեր Ղարաբաղի զիջման ճանապարհով։ Հիմա դե հայերը կամավոր քզիչային պատերանք չէլ լինի նորից այդ քնքիրը կը լիներ ու մեզ կս կստիպեին պլատֆորմը։ Գլստը mm -hmm. գլխավորը պլատֆորմն որ է, որը եղել է 21 թวิน։ Չէլ լինի կամավոր զիջում։ Պատերազմում է դի զիջել կտային, որ ելին նորից գային պլատֆորմի վերահաստատման, այնինչ որ տեղյա ունացել։ Ու մեզ գլխավոր քնքիրը այսօր։ Ես ես մի ուրիշ բան ասեմ այն օրassi, ասենք Ինչ, ասենք պետք է հիմա 5 տարի հետո լի ասենք նախիջևանյան կոնֆլիկտ ասենք, հայերը պետք է մի հատ իրենք մտածեն բավջի այդ հարցը պլատֆորմի շուրջ ալ։ Մենք պետք է պլատֆորմի դեմ հանդես գանք, ասիք է Լենին-Քեմալ համաձայնության դեմ։ Եթե մենք հանդես են գալի Թուրքի դեմ, բայց Լենինի ռուսի կողմ, ասենք մենք դեպիլ ենք առնվազն։ Ու աշխարհը դա լավ հասկանում է։ Այսօր աշխարհը պատրաստն է մեզիչում անի, ոչ թե ընդդեմ Թուրքիայի, կամ ոչ այնքան ընդդեմ Թուր Ու ում եք դա իմանալով, մեր այն հistoriadածում ենք ռուսաստանի օկտին։ Ինչի հիմար ես չեմ հասկանում, եթե ծախու արարածներ չեն։ Իսկ ես համոզված եմ, հələ միած վեկալեք, միած վեկալեք, նայեք, ես դից ես չեմ դիմում, որտե դուք եք կարող այդ իմ ասած միքտը օրնակի մեջ մտնել։ Ժորտին եմ ասում։ Նայած նայեք, ովքեր են բավջե ռուսաստանի շահերստե պաշտպանում, ու ովքեր են քարուզում, որ հայաստանի Դաշնակիցառ Ռուսաստանը, Քոչագյան Ռոբերտը, որ օլիգարխ է կարելի ասել, համակարգի մեջ։ Ո՞վ կետ աշխատողներ են ունեցել, միլիոններ են ունեցել։ Բեկալենք, ասենք, Լևոնիսկի, Լևոնետ քանչիպայմաց, Լևոննել հո պատական չէ ըը, այսինքն ո՞վ աշխատող ունի, ո՞վ փող ունի, ո՞վ լավ աշխատանք ունի։ Միաթելը բեկալենք նայեք, այն մնացածին չեմ ուզում ասեմ, որովհետև ասենք, ժորթի մեծամասնությունը ինքը կամ անգրագետ է, հեղինակությունների ազդեցության տակ ընկնող։ Բայց Հայաստանում կա մի հատ ասենք մեկը, որը ասենք олиգար չի, բան չի կարողանա աթամներով Ռուսաստանի պաշտպանի։ Բartzը պաշտոն չունի կամ չունեցել կամ հույս չունի, որ Վաղաճը օլի Ռուսաստանի պաշտպանող։ Նաև չեն էլ փորձում, որտեպ սա հասկանան։ Միայն նրանք, ովքեր օկուտներ են ունեցել նախկինում, ասենք եղել է Պարտկոմ սովետի ի վաղ, հետո եկել է պრეզիդենտ <mys> կամ վարչապետ դու եղել ալի գալ, դու եղել ալի համակարգի անդամ։ <mys> Նույնը Սերգեյ Սարկսյանը կլի նույնը, մյուս պաշտոն մինիստրներին վերկալենք, Mercedes-ը ես իմ ջիպ ու ես իմ արևմտյան ու ճապոնական մեքենաներ ա ուզում։ Միա դիզելս եք։ Չէ, 80% այն հարաբերությամբ ճիշտ եք ասում։ Դա, եթե մարդը варіант ունենա ջիպ առնի, նիվա չի առնի։ Եթե ուրիշ մը կարող է եղկավոյ բան գերադասի նիվան, ուրիշ մը։ Հիմա միա դիզելս եք։ Այսինքն մեքենայով սա արևմտյան ընկերը մի օր լավ ասեց։ Տունը կահավորում է սառնարանից սկսած հերմոստատ ցույցումից բաների տեխնիկա այս բանը չէ, սա ոչ միայն ռուսական չի արվում, զգտում եմ եվրոպական ու արտասահման, միローブիզ լսեք։ Հակուստը որ հักտում են, ոչ մեկը ռուսական մայկատը ռուսիկ դաժե չի արվում հักտնել։ Ճիշտ է ասում, առաքելքը տանը։ Միローブիզ լսեք։ Միローブիզ լսեք, գնում են հังստանալու բոլոր իրանց ընտանիքից է, բարյան տանելու, էդ ու մենեւրոպան վենետիկներն ու Փարիզներն ու Լոնդոններն են հังստանում, ոչ թե Ռուսաստանում։ Հետո eldrans բացի, այսինքն չկա մի բան, հերախոսելու ինչ էլի կոմպյուտեր էլի սաoverline-սին ենք դում։ Հիմա ես մի հատ հարց եմ տալի այդ մարդկանց։ Հայազգի, դեզի ինչ մտածությունն է արը, որ դուք այդքան ատելության, վրեժխնդրության ընկել եք հայ ժողովրդին ու Հայաստանին ուզում եք պայգ ռուսի տակ, երբ որ դուք առithալնում փախտում եք եվրոպաներից, ու Ռուսաստանը չեք ուզում այդակ։ Ռուսաստանը վերջի մտակույի варіант է դուք։ Ճիշտ է, ամենակիչ հայերը Ռուսաստանում են ապրում։ Դա դիսլեսեք, մի օր մեկ Բարձրաստիճան գիտնակից լսեք գիտնական մարդու Ամերիկա ապրում է, ես ասում եմ Ռուսն այդ դաշնակիցը հայ ժողովրդի դաշնակից ասում եմ ամերիկան ճշնամական, յուդական, թուրքական է, բան ես ինքն էլ պատական մարդ չէ գիտնական ասեմ ապ դուք հայ ժողովրդի քեզիշ պատությունը արա որ դու تنس ատելությամ լեսված ես Ասում եմ ի քեզ տենց ասում։ Ասեմ ախպեր, դու տետուն ես, արեզնատուն ես, արտուներն ես, երեխեքն է Երևի, ամեն ինչ ունես։ Ասում եմ ես իմ աշխատանքով եմ դա վաստակի, ես ֆիզիկոս եմ, Լюдмила Հարությունյանի պրոֆեսոր Լюдмила Հարությունյանի ախպերը։ Արա Հարությունյան։ Միապ կներես, փոքասնեմ։ Ես ասեմ ախպեր, դու քո աշխատանքով դե Հայաստանում ստանա, ի՞նչ կամ Ռուսաստանում։ Ինչիդ ու գնացել ես Կունտանիքի բարեկեցությունն դե ապավում ես։ Եթե որ ես չեմ ուզում, ես գնամ Ամերիկա։ Այդ պայմանները ստեղծենք, մեր հայրենիքի համար, մեր հայրենիքում էլ ենք ապրենք։ Դու քեզ մեզ բրդում Ռուսաստանի վրա։ Քեզ հայացքի ինչ ո՞վ։ Հիմա էս բոլորին եմ, եմ հարցնում։ Հայացքի ինչ պայտություն ունի, որ դու ձեր ընտանեկի բարեկեցության, անվտանգության համար սա արևմուտքի հետ էլ տալի արվում, բայց Հայաստանի ու հայ ժողովրդի մեր պետականությունը բրդում է մի հատ ջախջախված, ծիննամական մի կարիություն խაფելով, թե այդի ձեր դաշնակիցնա։ Ես սա զեզել եմ հարցնել։ Մի հատ ինձ ասեք, օրինակ ինչ պայտություննա հայացքը ամոշտ է Թուրքիայի դաշնակիցը։ Ես կարող եմ։ Դա դից ասեք, եթե իմանամ։ Ես կարող եմ, ես այդ չհամաձայնել, պարոն արդյոշյան։ Ես այդ իրավունքը։ Չէ, բոլոր դավաճաններն են միշտ կարող չհամաձայնվեն անհիմն։ Ես ես ասում եմ, դրանք ունեն եղբայրություն, գներ են, ես դավաճանաբար ավարտենք։ Ավարտենք, բայց ես դες հարցը տալիս եմ, Ռուսաստանն ու Թուրքիան ունեն բարեկամության եւ եղբայրության պայմանագիր, որը առ այսօր գործում է։ Հիմա դուք ինչի՞ կեսը ինձ ասում, ինչ մատուցումն է հայացք Դուք հարցին եք ձեզ բոլոր նմաններին եմ հարցալու։ Պատասխանեք ու աբարտենք։ Քե՞ս ի՞նչ եք ասում։ Քախախանը պետք է բարձացնել հանրապետության հրապարակում։ Շնորհակալություն։ Քե՞ս չէ, մենակ քե՞ս չ։ Բոլոր դրանց, ովքեր խապեփան են, շատ ճիշտ եք ասում, բոլոր խապեփաներին։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Համենայն դեպս, որևէ սադրանք ինքն կողմից չկար, ազնիվ եւ վստահեմ ուղակի այսպես անմիջական զրույցի համար։ Անմիջականը ես շնորհակալ եմ ինքս էլ ձեզան Ո՞նց կամ պետք է ասեք դուք տերակ չեք եղել, կամ էլ կա որոշակի սա դո Սա տեսակետա չէ, տեսակետը փաստից ենք ելում, ըngեր տեսակետ Դուք ինձ ո՞նց եք կարծում, ասում եք զենքը տվել են, զենքը չեն տվել, օդի մեջ դուք ասում եք sense, մենք հարցը ես բացով պատասխանում եմ որ Մենք հարգում ենք ձեր տեսակետը, ձեր տեսակետի դա փաստ անգեր։ Մենք ասել ենք, որ պսի համաձայն են, բայց չէ, իր խորշում ենք։ Կարող է վելուցություն, օրինակ կներեք, եթե ասեմ ամերիկան մեզ կօգնի, փորձեմ հիմնավորել, դուք ել ասեք, չէ, մեզ չի օգնի, турքին կօգնի, դա կարա լինի տեսակետ, քանի փաստ ունենք։ Բայց եթե որ փաստ կա, արդեն 21 թվից առայեսուր էս ինչ որ կիրառվում է, դա ոնց կարա տեսակետ լինի։ Շնորհակալություն հաղորդում եմ։ Ցեղակրոն գուսակցյան առաքնտորշ ฌան Տարուցունյաններ 24-ի օրն այսօր շնորհակալություն նաև ձեզ ուշադրության համար կհանդիպենք հաջորդ հաղորդմանը։